Բարև ձեզ։ Այսօր Past Info-ի հյուր Իրանագետ Երևանի պետական համալսարանի Իրանագիտության ամբիոնի դասախոս Գարիկ Միսակյանն է։ Բարև ձեզ, պարոն Միսակյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Միսակյան, Արցախի հանձնումից հետո Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Հայաստանի հետ սկսել է արդեն ավելի կոշտ ռետորաբանությամբ խոսել, վերջնագրերի լեզվով խոսել։ Հիմա արդեն հայտարարում է, որ հայկական կողմը ուզի թե չուզի Ադրբեջանի տրամադրելու է Զանգեզուրի միջանցք կոչված։ Ինչ է այս ամենը նշանակում։ Շնորհակալություն հրավերի համար։ Իրականում եւ նորություն չի եւ գաղտնիք չի, այլ եւ ռետորաբանությունը Հայաստանի նկատմամբ եւ Հայաստանի ներկայ իշխանությունների նկատմամբ եւ կարծես թե նաեւ Զանգեզուրի միջանցքի ծրագրից չի հրաժարվում, այլ եւ հավանաբար փորձելով այդ խաղաղության պայմանագրում այսպես կոչված նաեւ ներառել Հայաստանի տարածքով որևէ միջանցքային տրամաբանությամբ ճանապարհի փաստը, նաեւ հաշվի առնելով նաեւ Հայաստանի ղեկավարության մշտական հայտարարությունները, որոնք փորձում են կնալ խաղաղության, կարելի ասել ցանկացած կնալ։ Այսինքն պետք չի նաև զարմանալ Իլհամ Ալիևի հայտարարությունից, հատկապես որ մեր Թշնամի պետության գործողությունները եւ ղեկավարի հայտարարությունների մակարդակում եւ մշտական ագրեսիայի պայմաններում եւ Հայաստանի սահմանների նկատմամբ երբեւե չի թողել, որպեսզի եզրակացնենք, որ Ադրբեջանը կնալու է որևէ երկարաժամկետ կամ նույնիսկ առաջժամկետ խաղաղության, այլ հիմնական խնդիրներից մեկը Ադրբեջանի Հայաստանին որքան հնարավոր է եւ տարածաշրջանային մակարդակում եւ ռազմական մակարդակում թույլատրելն է, իսկ Զանգեզուրի միջանցքը կոչված ծրագիրը Հայաստանի աշխարհակաղակական կարևորությունը տարածաշրջանում կարծես թե զրոյացնելու է։ Զանգեզուրի միջանցք կոչվածը, որպես այդպիսին դրա թեման եւ դրա շուրջ քննարկումները վերջին շրջանում կարծեք թե արգախված են եւ անգամ տպավորություններ, թե դրա շուրջ քննարկումներն են մարել եւ գաղտնիք չէ, որ միջամտել է դրան նաեւ Իրանական կողմը, քանի որ Իրանը համաձայնել էր անգամ Ադրբեջանը Նախիջևանին կապողա ճանապարհ տրամադրել իր տարածքով, դրանով իսկ փորձելով Ադրբեջանական կողմի շեղել Զանգեզուրի միջանցք կոչվածից, բայց հիմա եւ Թուրքիան եւ Ադրբեջանը շատ հանկարծակի եւ միանգամից նույնիսկ բարձրացում են այս միջանցքային թեմաները։ Ձեր կարծիքով Քովսաչի կարող նոր հակամարտության եւ հավելյալ լարվածության տանել Իրան-Ադրբեջանական հարաբերությունները։ Իրականում Ալիևը ժամանակ առ ժամանակ նաեւ տարածաշրջանային խաղացողներից չստանալով որևէ ճակատ հաղորդումություն Զանգեզուրի միջանցքի ծրագիրը իրականացնելու համար, նույնիսկ Իրանի բացահայտ ընդդիմությունը այդ միջանցքի հետ կապված չի գնում վերջնական լարվածության, նաև ժամանակ առ ժամանակ դադարեցվում եւ նորից խոսում, հույս ունենալով որ իր ճնշումների պայմաններում Հայաստանի քաղաքական ղեկավարությունից կարող է ստանալ այդ միջանցքը, իսկ այդ պարագայում տարածաշրջանային պետությունները, այդ թվում նաև Իրանի գործողությունները բավականին սահմանափակվել են, բայց ամեն անգամ այս հայտարարությունները հանդիպում են Իրանի դժգոհություններին եւ հակակայլերին, նաեւ Հայաստանի կողմից դեռևս համաձայնություն չկա Զանգեզուրի միջանցքին, ինչքան էլ որ խոսվի խաղաղության պայմանագրի կամ ինչ-որ խաչմերուկների մասին, նաև Հայաստանը պետք է գիտակցի եւ կարծես թե գիտակցում է, որ նաև ղեկավարություն Հայաստանի, որ իր համար էլ այդքան հեշտ չի լինելու նման միջանցքի գործարկումը, նաև տարածաշրջանային պետությունների դիր քրոշումը հաշվի առնելով, եթե Իրանը խոսում է Հայաստանի այդ մշտական հարաբերությունների զարգացման մասին, տնտեսական, քաղաքական եւ բոլոր ոլորտներում դրանց առավելագույն զարգացման մասին, դա հստակ կարող է փոխվել, երբ որ լինի այդ Զանգեզուրի միջանցքի ծրագրի համաձայնություն Հայաստանի կողմից եւ սա Հայաստանն ամենևին ձեռք չի տալիս։ Տեսեք, դուք ձեր խոսքում էլ նշեցիք, որ Հայաստանը սկսել է ինչ-որ բաներ, հա, գիտակցել, հասկանալ, սակայն Հայաստանի գործող իշխանությունը նաև պարբերաբար այսպես փորձում է առաջ տանել խաղաղության խաչմերուկ կոչված, ընդ որում այդ խաչմերուկում ներգրավված կողմերից են օրինակ Իրանի հակառակորդ Թուրքիան եւ Թշնամի Իսրայելը։ Եվ Իրանական կողմը հետաքրի է, որ սրա առնչությամբ կարծեք թե այսպես մտորումների մեջ է, քննարկումներ են տեղի ունենում, ինչով է սա ամենը պայմանավորված։ Իրանը ընդհանրապես տարածաշրջանային բոլոր հարցերում փորձում են ներգրավվածություն ունենալ, եթե որպես օրինակ վերցնենք 3+3 ձևաչափը կամ 3+2-ը, Իրանում լավ հասկանում են, որ դա գործող չի, բայց ներկայություն ունեն վերահսկելու կամ կոնե քաղաքական ներկայություն ունենալու հետ կապված, իսկ խաղաղության խաչմերուկը, որը ներկայացվեց, կարծես թե ներկայացում է որպես միջանցքային տրամադրություն չունեցող ինչ-որ քաղաքական եւ տնտեսական գործոն, ինչին Իրանը փորձում է նաև քննարկումների մակարդակում մասնակցել, բայց Իրանական կողմը նախ չի հայտնել իր համաձայնությունը այդ խաչմերուկի հետ կապված, եւ նույնիսկ այդ քննարկումներից, որոնք դուք նշեցիք, ակնհայտ է, որ Իրանական կողմում այդքան էլ չեն հասկանում ինչ է իրենց ներկայացնելու այդ խաղաղության խաչմերուկը, հատկապես որ հաշվի առնենք նույնիսկ որ ներկայացման ժամանակ կային բավականին շատ խնդիրներ, սկսած աշխարհագրական տերմինների գործածումից մինչև այն, որ ոնց է լինելու կապը
Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, արդյոք սա ընդհանրապես չեղարկում է Զանգեզուրի միջանցքի ծրագիրը եւ ընդհանրապես ունենալու է որևէ միջանցքային տրամաբանություն, ինչքանով է սա վտանգելու հայ-իրանական համայնքին։ Իրանական կողմը այդ քննարկումները հիմնականում կապված են նրա հետ, որ բավականին շատ հարցեր կան Իրանում։ Նաեւ որոշ շրջանակների կողմից կան մտահոգություններ, որ հնարավոր է Հայաստանը տեղի տա ճնշումներին թուրք-ադրբեջանական եւ այդ խաղաղության խաչմերուկի տրամաբանության մեջ տեղավորի նաև Զանգեզուրի միջանց կոչված է։ Պարոն Իսակյան, տեսեք, մի այսպիսի հետաքրքիր միտում էլ է նկատվում վերջին շրջանում։ Իրանը բազմիցս հայտարել է, որ Հայաստանի սահմանները, Հայաստանի հետ սահմանը իր համար կարմիր գծեր են, դրանց խախտումները անթույլատրելի են եւ անգամ տարածաշրջանում սահմանային փոփոխությունները իրանական կողմի համար անթույլատրելի են։ Բայց հիմա Իլհամ Ալիևը խոսում է նաեւ արդեն իթիվս, հա, Զանգեզուրի միջանցքի հետ զուգահեռ խոսում է նաև նրա մասին, որ ջերմուկը պատկանում է Ադրբեջանի։ Եվ իրանական կողմից կարծեք թե ոչ մի արձագանք չկա Իլհամ Ալիևի նման այսպես սանձարձակ հայտարարությունների համար։ Ինչու՞։ Իրանի առաջնահերթություններում փոփոխություններ են տեղի ունեցել 2024 թվականին։ Նախ որևէ փոփոխություն տեղի չի ունեցել, վերջերս կարծում եմ Հայաստանը Իրանի դեսպանը նաև հայտարարեց, որ Իրանի կանգնիր գծերի այդ կապված որևէ փոփոխություն չի եղել, հիմնականում շեշտադրելով հայ-իրանական ցամաքային սահմանը եւ Զանգեզուրի այսպես կոչված միջանցքի ծրագիրը, եւ չեմ էլ կարծում իրանական կողմը որևէ կերպ հետ քայլ անի իր այս կարմիր գծերից։ Ինչ վերաբերում է մյուս տարածաշրջանային փոփոխություններին, նախ Իրանի երկրորդը հայտարարում է տարբերում է Իրանի հետ սահմանային հատվածներին, այսինքն ինչ կլինի Իրանից հյուսիս, Իրանին այդքան էլ հետաքրքիր չէ, որ հեռու է իր սահմանից, եւ երկրորդը կապված ջերմուկի եւ Հայաստանից բռնազավթված այլ տարածքների վերաբերյալ Իրանի հայտարարություններին Իրանը մշտապես մտահոգություն է հայտնում եւ այդքան, այսինքն եթե նույնիսկ Հայաստանի Հանրապետությունն է դա ընդունել, կարծես թե որևէ ակազդեցություն չկա, նույնիսկ հայ հասարակության շրջանում այդքան էլ մեծ ակազդեցություններ չկան բռնազավթված տարածքների հետ վերադարձի հետ կապված, կամ նույնիսկ Ալիևին ակադրելու, ապա իրանական կողմը մեր փոխարեն որևէ բարագային դա չի անելու, հատկապես որ իրանական կողմում ձևավորում է կարծիք, որ Հայաստանը ինքն է դրա հետ համաձայն։ Պարոն Իսակյան, տեսեք, Իլհամ Ալիևի այս վերջին հայտարարությունները, կարծեք թե համընկան մերձավոր արևելյան տարածաշրջանում տեղի ունեցող այսպես բուռն իրադարձությունների հետ, ձեր դիտարկմամբ այս երկու այսպես ասած գործոնները որքանով են համատեղելի եւ արդյոք մեկը մյուսի հետ կապ ունեն։ Լիովին բացառել, ապա կարծես թե չի կարելի, քանի որ նախ Ալիևը մշտապես փորձում է միջազգային ասպարեզում որևէ հարմար պայմաններ գտնել Հայաստանի վրա ճնշում կործադրելու, հատկապես Իրանի զբաղվածության հետ կապված, երբ որ Իրանում տեղի ունենում ահաբեկչություններ կամ Իրանը ներգրավված է Պաղեստինի-Իսրայելական հակամարտության մեջ, պիտի փորձի որոշակի օրեն պատասխան հարված ասնել ահաբեկչության հետ կապված, այսինքն նաև արտաքին քաղաքական ոլորտում բավականին մեծ զբաղվածություն ունի Ադրբեջանը, ամեն անգամ փորձում է դա օգտագործել, բայց նաև վերջին ռետորաբանությունը կարծում եմ նաև կապված է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև քննարկվող այս խաղաղության պայմանագիր կոչված հետ։ Տեսակ մի քանի քննարկումներ եղան, հայտարարություններ նաև այլ պետությունների կողմից, որ պայմանագիրը գրեթե պատրաստ է հնարավոր է կնքվել, եւ կարծես թե Ալիևը փորձում է հավելյալ նշումներով ստանալ առավելագույնը Հայաստանի ցանկացած բարագայում։ Պարոն Իսակյան, երկու օր առաջ Իրանի Աստարա քաղաքում ռազմածովային բազային պայթյուններ լսվեցին, որին հետևեցին իշխանությունների հայտարարություններ, առայն որ այստեղ պարզապես զորավարժություններ են անցկացվել եւ այդ պայթյունները դրա հետևանք ունեն, սակայն հետաքրեր, որ սոցիալական ցանցերում նաեւ քննարկումներ էին ընթանում, որ դա այն հատվածներ, որոնք սահմանակից են նաեւ Ադրբեջանի։ Ձեր դիտարկմամբ սրանք պատահականություն, զուգատիպություններ, թե Իրանը պարզապես ցանկանում է նաև Ադրբեջանին որոշակի մեսիջներ ուղարկել։ Զորավարությունների անցկացումը դժվար թե պատահականություն լինել, այլ հավանաբար պլանավորված զորավարություններ են անցկացվել, դժվար է ասել մեսիջեր թե մեսիջ չէր, բայց հստակ է, որ Իրանը առաջին անգամ կարծես թե այս հատվածում նմանատիպ չհայտարարված զորավարություններ է իրականացնում, եւ գուցեև նաև մեսիջեր Ադրբեջանին այդ հատվածի հետ կապված, բայց որ լուրջ խնդիրներ կապված այս հատվածի հետ Իրանն ու Ադրբեջանը չունեն։ Եթե Իրանը ցանկանա լուրջ մեսիջներ ըղել Ադրբեջանին, տեսել ենք այլ զորավարությունների ֆորմատ բավականին խոշոր Արցախից բռնազավթված հատվածի սահմաններում, հայ-իրանական հատվածի սահմաններում, որոնք հստակ մեսիջներ էին Ադրբեջանին, այս զորավարությունները կարելի է բնութագրել որպես կասպից ծովի հետ կապված ինչ որ զորավարություններ։ Կարծում եմ պետք է սպասել տեսնել հետագայում, եթե անցկացվեն ավելի խոշոր
զորավարժություններ կամ որևէ հոբ զորավարժություններ, ապա դա կարելի է ստակ մեսի դիտարկել Ադրբեջանի այդ հատվածներին դեպի Իրան, որևէ ատսեիներ թափասման կամ ակաթային պայքարի ոլորտում։ Օրեր սահաբեկչություն տեղ ունեցավ նաև Իրանական Քերման քաղաքում, ահաբեկչության պատասխանատվությունը ստանձնեց Իսլամական պետությունը, սակայն Իրանական կողմը եւ հատկապես Իրանի նախագահ հայտարարեց օրերս, հա, հայտարարեց, որ Իսլամական պետությունը ստեղծվել է Իսրայելի եւ Ամերիկայի միացյալ նահանգների կողմից, հա, եւ Իրանական կողմն էլ հայտարարել էր, որ պատասխանը չի ուշանալու։ Ինչ պատասխանի մասին է խոսքը եւ արդյոք Իրանը կարող է ռազմական գործողությունների օրինակ գնալ նույն Իսրայելի Իսլամական պետության դեմ, Իսրայելի դեմ կամ անգամ ԱՄՆ-ի դեմ։ Որևէ ռազմական գործողության սցենարը Իրանի պարագայում բացառված է, իսկ Իրանը մշտապես խոսում է պատասխանների մասին, որոնք լինում են բավականին անսպասելի եւ բավականին ծրագրված, նույնիսկ ոչ չափչփ որոշակի ժամանակ անցնելուց հետո, բայց Իրանը մշտապես նախ խոսափում է ռազմական գործողություններից եւ խոսափելու է սեփական սահմանների մոտ որևէ պատերազմական գործողության մեջ ներգրավելուց, այլ ինչ մնում է ինքը, որպեսզի սկսի նման գործողություններ։ Իսրայելին եւ Ամերիկային մեղադրանքներն էլ նոր չեն, այսինքն Իրանը բաց այդ հայտարարումը, որ այդ ամենի հետևում կանգնած են իսրայելական ուժերը եւ ամերիկյան ուժերը, կանխված նաեւ իրանական ղեկավարությունը տակապում է իսրայելի պաղեստինյան հակամարտության հետ, երբ որ Իսրայելը ներգրավել է մի հակամարտության մեջ կամ ներքաշվել, որը չի կարողանում հաղթահարել այնպես ինչպես ցանկանում էր եւ փորձում է արվածներ հասցնել Իրան։ Ինչ կլինի պատասխանը բավականին դժվար է կանխատեսել, կարող է լինել աղեստինյան շարժումների նովանավորությամբ կամ Իրաքի տարածքում, որ որոշակի բաժիշ գործողություններով Իսլամական պետության դեմ, իսկ Իրաքում Իրանը ունի իր ազդեցության տակ գործող բավականին շատ ուժեր, որոնք կարող են նմանատիպ բաժիշ գործողություններ իրականացնել եւ ամենավին էլ պետք է որ Իրանի ինքը որևէ զինված ուժ ներգրավի այս գործընթացում։ Կարող է որոշակի լարվածության բերել Իրան-Ամերիկյան հարաբերությունների հետ կապված էլ ավելի քան գոյություն ունի, այսինքն մի քանի խնդիրներ կան, բայց Իրանը երբեք հապճեպ որոշակի գործողություններ չի նախաձեռնում։ Պարոն Իսահակյան, իսկ հիմա ինչ փուլում են գտնվում Իրան-Ամերիկյան հարաբերությունները։ Մշտական բարդ փուլում կարելի ասել, մրցակցային եւ թշնամական հարաբերությունների փուլում, հատկապես եթե մինչեւ Իսրայել եւ Պաղեստին հակամարտությունը խոսում էր որոշակի բանակցային գործընթացների վերականգնման ցանկության մասին, կամ հայտարարում են, որ դռները վերջնական փակված չեն եւ երկու կողմից էլ, բայց Իսրայելի եւ Պաղեստինի հակամարտությունից հետո եւ կողմերի հստակ դիրքորոշումից հետո, երբ Իրանական կողմը բացի այդ հակա-իսրայելական դիրքորոշումը ունել, ԱՄՆ-ն ահռել է ռազմական եւ ֆինանսական աջակցությունը ցույց տալիս Իսրայելին, կարծում եմ, թե մինչեւ այդ հակամարտության ավարտը որևէ բանակցային գործընթացի կամ որևէ կարգավորման մասին խոսելն ավելորդ, թակարակը կարող են լարվածության աճեր գրանցվել, բայց միևնույն այդ պետությունների հարաբերությունները այդ լարվածության կրիտիկական կետը երբեք չեն հաղթարել եւ կարծեմ մոտ ապագայում էլ չեն հաղթարի։ Պարոն Միսակյան, մերձավոր արևելյան տարածաշրջանը հենց տարեսկզբից այսպես երում է եւ նա իր ազդեցությունն է թողնում նաեւ եւ հարավային Կովկասի վրա եւ ամբողջ աշխարհի, հա, վրա։ Տարածաշրջանային գործընթացներում մեծացել է Թուրքիայի ազդեցությունը, Ռուսաստանը համապատասխան պասիվ քաղաքականություն է վարում, թեպետ խորացնում է հարաբերությունները Իրանի հետ։ Եվ այս ամենի ֆոնին ինչ քաղաքական առաջնահերթություններ է որդեգրել Իրանը տարածաշրջանում 2024 թվականին կանի համար։ Եթե Արաֆային Կովկասի մասին է խոսքը, ապա Իրանը ամեն կերպ փորձում է ներգրավվածություն անել, այսինքն ինչքան էլ որ խոսքը Ռուսաստանը ասացել է, այնուամենայնիվ ռուսական ներկայությունը կա եւ բավականին լուրջ խաղապահները դեռևս կան Արցախում հայ-ռուսական հարաբերությունները, ինչքան էլ որ այդ արդի որ տաշնակցային չեն, տաշնակցային են, կա ռազմաբազա եւ կա այլ խնդիրներ։ Բանակցությունները այ-ադրբեջանական ընդանում են Ռուսաստանում, այսինքն խոսել որ Ռուսաստանը ակտիվ չի տարածաշրջանում, դա բավականին բարդ է։ Անոր հիմնական հարցերը ճակատը որ լուծում է հենց Ռուսաստանը, իշքան որ փորձեն այլ պետություններ ներգրավել Իրանական կողմը եւ Արաֆային Կովկասում եւ բազմաթիվ այլ ոլորտներում փորձում է համագործակցել Ռուսաստանի հետ, չհակադրել իր շահը Ռուսաստանին նաեւ Արաֆային Կովկասում եւ այդպեսով որոշակյալ ակակշռել Թուրքիային։ Հիմնական մրցակից նաև Իրանը Արաֆային Կովկասում իր համարում է Թուրքիան եւ ամեն կերպ փորձում է թուրքական ազդեցության դեմ պայքարել եւ Զանգեզուրի միջանց կոչված ծրագրի նակազդել է եւ այդ թուրքական սահմանի վերաբերյալ որևէ կարծիք չհայտնել այդ խաղաղության խաչմերուկը եւ այլն, սա Իրանիային քաղաքականության ցուցիչն է, որ Իրանը փորձում է ամեն կերպ թույլ չտալ Թուրքիային նույնիսկ տնտեսական ակտիվությունը Արաֆային Կովկասում եւ
Փորձում եմ Ռուսաստանի հետ դաշնակցային կամ համագործակցային որևէ հարաբերություններ ծավալել տարածաշրջանում, այսինքն եթե խոսենք տարածաշրջանային իրավիճակի մասին, կարծես թե որևէ պետության համար առաջնահերթություններ չի փոխվել, որևէ պետություն չի պատրաստվում մշտական խաղաղության, նաև իրանական կողմում, իսկ մշտական հայտարարությունները, որ որևէ պատերազմ պիտի չլինի, սահմանային հարցերը պիտի լուծվեն բանակցային ճանապարհով, պիտի բացառվի Զանգեզուրի միջանցքը, սա նաև վկայում է, որ իրանական կողմում կա որոշակի անհանգստություն, որ ադրբեջանական կողմը կարող է նոր ռազմական գործողություններ սկսել Հայաստանիտան։ Ձեր դիտարկմամբ, եթե տարածաշրջանում Ադրբեջանը նոր պատերազմ սանձած հերցի, Իրանի որդեգրած դիրքորոշումը ինչպիսին կլինի, կրկին կմտահոգություն կհայտնեն և կոչեր կանեն, որ պետք է խաղաղություն կնկվի։ Նախատեսումները մեր տարածաշրջանում, հատկապես այն իրավիճակում, որով մենք կանք, բավականին անշնորհակալ գործ է, և խոսել թե Իրանի ինչպիսի դիրքորոշում կորդեգրի, եթե լինի պատերազմ, սա նաև կանխված է Հայաստանի վարած քաղաքականությունից։ Իրանական կողմը հստակ հայտարարել է, կարմիր գծել է, և կարծում եմ այդ կարմիր գծերից հետ չի նահանջելու։ Նաև իր սահմանային հատվածում որևէ ռազմական գործողությունների վերաբերյալ կարմիր գծերը հայտնել է, բայց ինչ մնում է այլ հատվածներում ռազմական գործողություններ և Իրանի միջամտություն, ռազմաքաղաքական համագործակցություն Հայաստանի հետ, այդ ամենը չկանխված է Հայաստանի կառավարության և գերատեսչությունների Իրանի հետ աշխատելու և համագործակցելու մակարդակից։ Եվ վերջում, պարոն Միսակյան, այ ինչ փուլում են հիմա գտնվում հայ-իրանական հարաբերությունները։ Եթե պաշտոնական հայտարարություններից դատենք, բավականին լավ փուլում, մշտապես կան ցանկություններ համագործակցելու, մշտապես կան ծրագրերի մասին խոսակցություններ առևտրաշրջանառության որոշակի աճ, բայց նաև բոլորը գրեթե հայտարարությունների մակարդակում, այսինքն եթե ընդամենը մի խնդիր մատնանշենք Հյուսիս Արաբի շինարարությունը, կարծես թե դեռևս չի սկսվել, չնայած որ եղավ այդ հայտարարություն, որ պայմանագրերը կնքվել են, ճանապարհաշինության կոմիտեն հայտարարեց, եթե չեմ սխալվում, սկսվել է շինարարությունը, եղավ հայտարարություն, որ Թավրիզում հյուպատոսություն է լինելու, վերջերս եղավ հայտարարություն, որ լինելու 2024 թվականի ընթացքում, այսինքն եթե նույնիսկ կան այդ հարաբերություններում բավականին մեծ դինամիկ աճել, դրանք բավականին դանդաղ են ընթանում, նաև հաշվի առնելով տարածաշրջանային զարգացումների մակարդակ, այսինքն Ադրբեջանը և Իրանը կնքեցին ճանապարհային հատվածի վերաբերյալ պայմանագիրը, ադրբեջանական կողմ բավականին արագ դա ավարտին հասցրեց, և գրեթե բոլոր ծրագրերը, հայկական կողմ կա բավականին լուրջ ապաղումներ և ժամանակի ծկծկում, կարելի ասել։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Այսօր իմ հյուրը իրանագետ, Երևանի Պետական Համալսարանի իրանագիտության ամբիոնի դասախոս Գարիկ Միսակյանն էր։ Հաղթանակներ և անվտանգություն մեր երկրին, մինչ նոր հանդիպում։